Ես ասում եմ, այս շաբաթ արդեն մենք պետք է որ լավ լուր ունենանք եւ այս պահին ինձ բերեցին արդեն պայմանագիրը, որը ես բոլորիդ արժեք կստորագրեմ, սա 161 86 մետրանոց ավտոբուսների գնման պայմանագիրն է եւ այստեղ ստորագրում եմ, վեր ստորագրված է, շնորհակալություն։ Հուսանք մատակարարը պատշաճ կերպով ժամանակին 6 ամսվա ընթացքում կմատակարարի մեզ ավտոբուսները եւ մենք մաքսիմալ արագ արդեն կհանձնենք դա մեր երևանցիների, մեր բնակիչներին։